Նիկոլ Փաշինյանի բազմաթիվ գործողություններով եւ իր վարքագծով ակնհայտ է, որ ինքը ընտրությունների միջոցով իշխանություն չի տալու։ Դեռ այնքան օրենքները խախտել եւ այնքան վտանգներ է սպառնում իրեն, որ ակնհայտ է չի տալու, բայց այս խոսքերը երբ որ ասում ես, նաեւ որոշակի իր ջրաղացին ես ջուր լցնում, որ մարդկանց մոտ հիասթափություն առաջացնում, ասում անկախ ամեն ինչից մեկը չի փոփոխություն չի լինելու, բայց ես հորդորում եմ առաջ հերթին նախ ընտրությունների գնալ, այդ ընտրապայքարը երբ որ սկսվում է, մարդկանց մոտ արդիական է դառնում իշխանություն փոխելու պրոցեսը եւ այն մարդիկ, ովքեր քաղաքականացված չեն, ովքեր քաղաքականությունից հեռու են մնում, այսինքն ընդհանուրի շահը այդքան շատ չի հետաքրքրում իրենց, ավելի իրենց մոտ նոր տրամադրություն է գեներացվում։ Այսինքն առաջին հերթին դրա համար պետք է գնանք, բայց այսինքն հնարավորինս դեպքում արդյունքները, երբ որ ակնհայտ երևա, որ խախտումներով է եղել եւ ազդել է որոշակի ուրիշ գործոններ են ազդել ընտրության արդյունքի վրա, իհարկե ժողովրդական ոչ բռնի ըմբոստությամբ պետք է իշխանությունը փոխվի։